Հարսնակար ռեստորանային համալիրում հունիսի 17-ին դաժան ծեծի հավաստով հարուցված քրեական գործի շրջանակներում ձերբակալվել է 4 հոգի։ Ըստ մամուլում հայտնված տեղեկությունների ձերբակալվել են հարսնակար ռեստորանի մենեջերը, անվտանգության աշխատակիցներից երկուսը, որոնցից մեկը տուժող բժիշկ Վահե Ավետյանին ծեծի ենթարկած Գարիկ Մարկարյանն է, ինչպես նաև մատուցողը։ Ոստիկանությունը արդեն հարցաքննել է տուժողներից 4 հոգու, նոր ձերբակալությունները չեն բացառվում։ Տուժածները պաշտպանության նախարարության կենտրոնական կայազորի ռազմական հոսպիտալի լոր բաժամունքի Պաշտարայության մայոր Վահե Ավետյանն է եւ նույն հոսպիտալի բժիշկ Արտակ Բայադյանը։ Վահե Ավետյանը գլխի ծանր վնասվածքով տեղափոխվել է հոսպիտալ եւ վիրահատության է ենթարկվել։ Այժմ նրա վիճակը գնահատվում է ծայրահեղ ծանր։ Հունիսի 17-ին հարսնակար ռեստորանային համալիրում տեղի ունեցած միջադեպի առնչությամբ հայտարարություն է տարածել Պաշտպանության նախարարությունը։ Հայտարարությունում մասնավորապես ասվում է, մեջբերում եմ, Պաշտպանության նախարարությունը խստորեն դատապարտում է Հայաստանի Հանրապետության ցանկացած քաղաքացու նկատմամբ ոտնձգության դրսևորումը, անկախ նրանից տուժողը շարքային քաղաքացի է, զինված ուժերի ժամկետային զինծառայող կամ սպա։ Պաշտպանության նախարարությունը հետևում է միջադեպի կապակցությամբ հարուցված քրեական գործի ընթացքին եւ վստահ է, որ միջադեպի մեղավորները պատժվելու են օրենքի ողջ հստությամբ։ Պաշտպանության նախարարությունը իր զորակցությունն է հայտնում դուժացներին, նրանց հարազատներին եւ վստահեցնում է, որ անտարբեր չէ մեր հասարակությունում առկա սանձարձակ դրսևորումների նկատմամբ, ասված է Պաշտպանության նախարարության հայտարարությունում։